Շնորհակալություն։ Լավ, Լիլիթ ջան, խնդրեմ, կարճ, շատ կարճ։ Կարճ, շատ կարճ։ Առաջիկայում քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը կհամալրվի նոր պատգամավորով Գայանե Եղիազարյանը եւ կարդալով կենսագրություն հասկանում ենք, որ նա չունի բարձրագույն կրթություն։ Ինչու է իշխանությունը իր շարքերը համալրում այդ տիպի կադրերով։ Հիմա պարոն Վարդյանը կպատասխանի, բայց ինչի նկատի ունեք, որ ասում եք այդ տիպի կադրերով։ Նկատի ունեմ, ես խնդրում եմ մի րոպե, հեսա պարոն Վարդյանը կպատասխանի, ես դա հորդորում եմ։ Ուղղակի բոլորիս հորդորում եմ խոսելուց առաջ մտածել եւ հասկանալ, թե բարերը շատ կարեւոր բաներ են մեր կյանքում եւ դրանք մեծ ազդեցություններ ունենում իրական կյանքում։ Խնդրում եմ, այդ տիպի մի քիչ լրագրող եք, շնորհակալ եմ ձեր արձի համար, պարոն Վարդյանը կպատասխանի ձեր արձին։ Դրանից հետո բացեցի փակագրը։ Շատ-շատ մարդիկ չունեն բարձրագույն կրթություն, բայց շատ-շատ մարդիկ մեծագույն առաքելություն, առաքելությունն են իրականացնում պետության համար եւ մեծ հետք են թողում պատմության մեջ մարդիկ, որոնք չունեն բարձրագույն կրթություն։ Լիլի ջան, Լիլի թե չէ ձեր անունը, կնեք, որ անունով եմ դիմում, հա, դուք էլ ես լազուրով կարաք դիմեք, ազգանը պարզապես չի նշում։ Նախ իմ կարծիքով ձեր հարցը ինքնին վիրավորական էր եւ խնդրեի, որ դուք ներողություն խնդրեք, որտեղ մեր հասարակությունում կան։ Ես ներողություն եմ խնդրում, եթե վիրավորական Լիլի ջան, թույլ տվեք պատասխանի պատկանալ, եկեք ասել թե ոչ, էլի։ Որովհետև մեր հասարակությունում կան նաև մեծ քանակությամբ մարդիկ, ովքեր չունեն բարձրագույն կրթություն։ Ընդ որում, ասեմ ձեզ շատ անկեղծ, էլի բարձրագույն կրթությունը ոչ դաստիարակության մասն է վկայում, ոչ մարդկային որակների մասն է վկայում, ոչ իմանալ մասին չի վկայում, վկայում է պարզապես մի բանի մասին, որ անձը ենթադրաբար ունի որոշակի բարձրագույն կրթություն պահանջող մասնագիտության ոլորտում հմտություններ։ Հիմա ազգային ժողովը ներկայացնում է ամբողջ հասարակությունը, ազգային ժողովը հասարակության հայլինը, եւ ասել, որ ինչի եք այսպիսի կադրեր բերում այս կամ այն խմբակցություն, դա առնվազն վիրավորական է ոչ թե այդ անձի նկատմամբ, այլ հասարակության նկատմամբ, այն անձանց նկատմամբ, որ գերադասել է, օրինակ, չգիտեմ, երեխա դաստիարակել, այլ ոչ թե ստանալ բարձրագույն կրթություն, սովորել արհեստ, այլ ոչ թե ստանալ բարձրագույն կրթություն։ Ի վերջո, խորհրդարանը փոքրիկ մասշտաբով Հայաստանի Հանրապետության քաղաքացու պատկերն է։ Եթե դուք գնաք փողոց եւ փորձեք, հա, նմանություններ գտնեք, ապա կգտնեք մեծատիպ քանակության պարոն Հովանիսյանների, փոքրատիպ քանակության պարոն Սաղաթելյանների եւ շատ փոքրատիպ քանակությամբ, ես դա քիչ է, շատ փոքրատիպ քանակությամբ այլ պատգամավորների։ Սա է խորհրդարանական կառավարման առանձնատկությունը։ Սա է պատգամավորի կերպարը, պատգամավորը նաև այդ թվում պետք է պաշտպանի, ուծը նախ եւ առաջ պետք է պաշտպանի այն հատվածը հասարակության, որի մասը ինքն իրան համարում։ Նես որ իմ կարծիքով, Լիլի ջան, դուք առնվազն հիմա մեր քաղաքացիներ առջև, ովքեր չունեն բարձրագույն կրթություն, պետք է ներողություն այցեք։ Շնորհակալություն, գործընկերներ, հետաքրքիր զրույցի համար, լավ եղեք։